Մեծարգո պարոն նախագահ Կասիմ-Ժոմարտ Կեմելևիչ Տոկաև, նախ թույլ տվեք ևս մեկ անգամ արձանագրել, որ ինձ համար ահռելի պատիվ է արժանանալ եղբայրական Ղազախստանի բարձրագույն պարգևին եւ այդ որոշումը կայացված տեսնել ձեր նման փորձառու պետական, քաղաքական գործչի եւ դիվանագետի կողմից եւ այդ պարգևը ստանալ ձեզնից, դա իհարկե պարտավորեցնող է եւ ես երախտապարտ եմ նման գնահատականների համար, դուք մի մարդ եք, ով միջազգային քաղաքականության մեջ ժամանակակից շոշափելի ներդրում է ունեցել եւ իրադրությունը տեսնել ձեր գնահատականի տեսակետից իհարկե չափազանց կարևոր է, որովհետև ցանկացած զարգացում, ցանկացած պարագայում միշտ գնահատման եւ վերագնահատման անհրաժեշտություն ունի, որովհետև ամեն դեպքում ցանկացած որոշում ինքը նաեւ հետագա սպասարկման կարիք ունի եւ հետագա զարգացման։ Երբ ես Վաշինգտոնից վերադարձա 2025 թվականի օգոստոսի 8-ի խաղաղության գագաթաժողովից հետո ես հարկ համարեցի զանգել եւ ձեզ անձամբ տեղեկացնել տեղի ունեցած իրադարձությունների մասին եւ դա նաեւ իմ գնահատանքի արտահայտություններ այս ընթացքում անձամբ ձեր ցուցաբերած աջակցության համար եւ Ղազախստանի ցուցաբերած աջակցության համար ուզում եմ հիշեցնել նաեւ որ Ղազախստանը շատ կարեւոր մի ժամանակահատվածում Ալմաթայում մեր երկրների արտաքին գործերի նախարարներին հանդիպման հարթակ տրամադրեց, որը եւ այդ խոսակցությունը, այդ բանակցությունները շատ կարեւոր էին հետագա զարգացումների համար, նաեւ գաղտնիք չէ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղությունը հիմնվում է, հենվում է Ալմաթայի հռչակագրի վրա, որը իհարկե տվյալ դեպքում ունի շատ կոնկրետ քաղաքական նշանակություն եւ ունի սիմվոլիկ նշանակություն եւ ես շատ ուրախ եմ եւ մեծ պատիվ է ինձ համար, որ մենք ահա այսպիսի միջավայրում ունենում ենք այս պաշտոնական այցը, որի արդյունքներով Հայաստանի եւ Ղազախստանի միջև հարաբերությունները հասնում են ռազմավարական գործընկերության կետի, ինչը իհարկե նոր ցածկուղի է մեր հետագա հարաբերությունների զարգացման համար։ Վաշինգտոնի հռչակագրի արդյունքներով մենք հիմա կենտրոնացած ենք Trip-Root նախագծի իրականացման վրա եւ Միացյալ Նահանգների հետ շատ ակտիվ բանակցային գործընթացում ենք, որպեսզի կոնկրետացնենք եւ համաձայնության հասնենք իրավական շրջանակի եւ կարգավորումների շուրջ, ինչպես գիտեք, հիմնական եւ սկզբունքային հարցերը Վաշինգտոնի հռչակագրի արդյունքներով որոշված են, համաձայնեցված են եւ Հայաստանը եւ Ադրբեջանը միմյանց համար իրենց կապուղիները բացում են ներքին, այսինքն Հայաստանի տարածքով Ադրբեջանից դեպի Ադրբեջան, Ադրբեջանի տարածքով Հայաստանից դեպի Հայաստան, երկկողմ հաղորդակցության եւ միջազգային հաղորդակցության համար եւ Վաշինգտոնի հռչակագրի համաձայն այդ ամենը տեղի է ունենալու երկրների տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, իրավազորության եւ փոխադարձության հիման վրա եւ իհարկե Հայաստանը եւ Ադրբեջանը Ալմաթայի հռչակագրի հիման վրա ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, ուզում եմ ընդգծել, որ նաև Վաշինգտոնում նախաստորագրվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագիրը, որտեղ նույնպես Ալմաթայի հռչակագիրը ունի բազային սկզբունք եւ այդ համաձայնեցված եւ նախաստորագրված տեքստում Հայաստանը եւ Ադրբեջանը ընդգծում են, որ հիմնվելով այն ըմբռնման վրա, որ նախկին խորհրդային երկրների հանրապետությունները դարձել են անկախ պետություններ եւ նրանց միջև ադմինիստրատիվ սահմանները վեր են ածվել
պետական սահմանների, այս հենքի վրա երկու երկրները ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, քաղաքական անկախությունը, արձանագրում են, որ միմյանց նկատմամբ չունեն տարածքային պահանջներ եւ պարտավորվում են միմյանց նկատմամբ տարածքային պահանջներ չբարձրացնել նաեւ ապագայում։ Սա իսկապես շատ ամուր հենք է տևական, կայուն եւ հուսալի խաղաղության համար եւ մենք իհարկե առաջիկայում պետք է ջանքեր գործադրենք խաղաղության համաձայնագրի ստորագրման եւ վավերացման համար։ Իհարկե մինչ այդ մենք այսօր արդեն աշխատում ենք, ինչպես ասացի, Trip-Root նախագծի վրա, որը կարծում եմ էականորեն մեծացնելու է նաև Հայաստանի եւ Ղազախստանի միջև երկկողմ տնտեսական գործակցության հնարավորությունները, ինչպես նաև մեծացնելու է թե Հայաստանի, թե Ղազախստանի արտահանման պոտենցիալը Հայաստանի դեպքում դեպի արևելք, Ղազախստանի դեպքում դեպի արևմուտք, եւ մենք իհարկե շատ ուրախ ենք, որ Ղազախստանը բարձրագույն մակարդակով հետաքրքրություն է ցուցաբերում այս նախագծի նկատմամբ, որը իհարկե լինելու է բաղկացած է լինելու երկաթուղային հաղորդակցությունից, խողովակաշարերից, էլեկտրահաղորդման գծերից, մալուխներից եւ նաեւ ավտոտրանսպորտի համար նախատեսված ենթակառուցվածքները Հայաստանը եւ Ադրբեջանը պատրաստակամություն են ցուցաբերել տրամադրել միմյանց։ Մեծարգո պարոն նախագահ, ուզում եմ ընդգծել, որ այս նոր ակտիվությունը եւ դինամիկան մեր հարաբերությունների արդյունք են 2024 թվականին Հայաստանի Հանրապետություն ձեր ունեցած պաշտոնական այցի, որը շատ կարևոր եւ առանցքային նշանակություն ունեցավ, այդ այցը նոր լիցք հաղորդեց մեր հարաբերություններին եւ ահա մենք ունենք կոնկրետ արդյունքը, մեր հարաբերությունները վերաճել են եւ վերաճում են նոր մակարդակի։ Շատ կարևոր եմ համարում, որ դուք ընդգծեցինք եւ մենք էլ այդ ազդակները տեսնում ենք, որ Ղազախստանում Հայաստանի նկատմամբ տուրիստական հետաքրքրությունը աճում է եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ դուք այդ նախաձեռնությունը ցուցաբերում եք, որպեսզի մեր երկրների միջև ուղիղ ավիաչվերթներ տեղի ունենան։ Իհարկե, պարոն նախագահ, մի եւս շատ կարևոր գաղափար առաջ քաշեց, խոսքը վերաբերվում է ուսանողների փոխանակման ծրագրերին եւ դա նույնպես մի գործոն է, որը մեր հարաբերությունները կզարգացնի բոլոր մակարդակներում։ Մենք շատ ուրախ ենք եւ անհամբերությամբ ենք սպասում Ղազախստանում Թումո կենտրոնի բացմանը եւ իհարկե բարձր տեխնոլոգիաների եւ արհեստական ինտելեկտի ոլորտում մեր հարաբերությունների խորացման նոր հնարավորություններ են ստեղծում։ Ես պարոն նախագահին տեղյակ պահեցի, որ օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան այցի արդյունքներով նաեւ Միացյալ Նահանգների հետ մի շարք փոխըմբռնման հուշագրեր ենք ստորագրել, որոնցից մեկը վերաբերվում է բարձր տեխնոլոգիաների եւ արհեստական ինտելեկտի ոլորտում համագործակցությանը եւ վերջերս Միացյալ Նահանգների կառավարությունը արտահանման լիցենզիա է տրամադրել Nvidia ընկերությանը եւ Firebird ընկերության ներդրումային ծրագրի շրջանակներում նախատեսվում է շուրջ $500 միլիոն ներդրում իրականացնել Հայաստանի Հանրապետությունում։ Ես գիտեմ, որ եւ նախորդ այցերի ընթացքում էլ առիթ ունեցել եմ տեսնել եւ համոզվել, որ Ղազախստանը բարձր տեխնոլոգիաների թվայնացման ոլորտում շատ լուրջ հաջողություններ ունի, արդյունքները տպավորիչ են եւ նաեւ շնորհակալ եմ ձեզ, որ աջակցում եք նաեւ այս ոլորտներում մեր երկրների միջև հարաբերությունների հետագա խորացմանը եւ զարգացմանը։ Եվ ուզում եմ ասել ձեր թույլտվությամբ, պարոն նախագահ, մենք արդեն առիթ ունեցա Ղազախստանի նախագահին հրավիրել մասնակցելու հաջորդ տարի աշնանը Հայաստանում կայանալիք կենսաբազմազանության COP17 գագաթաժողովին եւ ուրախ եմ արձանագրել, որ մեծարգո նախագահ կենսաբազմազանության ոլորտում ակտիվ հետաքրքրություններ ունի եւ
շրջակա միջավայրի ակտիվ պաշտպանության դիրքերից է հանդես գալիս։ Իհարկե, բացի միջազգային հարթակներից, ինձ համար մեծ պատիվ է նաև Ղազախստանի նախագահին հարգելի Կասիմ-Ժոմարթ Տոկաևին հրավիրել պետական այցով այցելել Հայաստանի Հանրապետություն, մեզ համար մեծ պատիվ կլինի ձեզ պետական այցով ընդունել Հայաստանի Հանրապետությունում, եւ ես համոզված եմ, երբ այդ այցը տեղի ունենա, մենք կարողանանք արձանագրել, որ ընթացիկ այցի արդյունքներով արդեն իսկ մեր հարաբերությունները հասել են նոր կետի եւ նոր օրակարգ ձևակերպելու եւ այդ օրակարգը ակտիվորեն իրականացնելու հնարավորություն եւ աշխատանքի տարածք կունենանք։ Կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, պարոն նախագահ, այս բարձր մակարդակի ընդունելության, բարձր գնահատանքի եւ ուղղակի մարդկային ջերմության համար։ Շնորհակալ եմ շատ։